Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Շուրջ 15 օր Հայաստանում գործող հզոր անտիցիկլոնը դեկտեմբերի 26-ից կքայքայվի։ Այն դեկտեմբերի 27-ից 28-ին իր տեղը զիջում է Սև ծովի կողմից եկող ցիկլոններին, որոնք իրենց հետ կբերեն տեղումներ լեռնային և նախալեռնային գոտիներում ձյան տեսքով։ Իսկ դեկտեմբերի 25-ին մեր երկիրը կշարունակի գտնվել անտիցիկլոնի ազդեցության գոտում, որը, ինչպես նշեցի, մեր տարածաշրջանից դուրս կգա դեկտեմբերի 26-ից սկսած։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետությունում անպամացության կուտակումներ առանձնապես չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը դեռևս էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն կգրանցվի հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 7-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 5 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 6-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 4 աստիճան տաք է։ Նախալեռնային գոտում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 5-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 3 աստիճան տաքություն է։ Լոռիում գիշերը կգրանցվի 2-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռներում գիշերը 0-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 7 աստիճան տաք է։ Տավուշի հովիտներում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 6-ից 9 աստիճան տաք է։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 9-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 3 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը 1-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռնային հատվածներում այսօր գիշերը սպասվում է 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 6 աստիճան տաք է։ Արարատի ցածրադիր գոտում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է, և Արմավիրում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 7-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 5 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային գոտիներում գիշերը կդիտվի 6-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 8 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն է, իսկ հովիտներում գիշերը 0-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-ից 11 աստիճան տաք է։ Երևանում տեղումներ չեն լինի, գիշերը սպասվում է 4-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 6 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։